Կներեք, սա իմ նոր տունն է։ Էսի Լութոյի տունն է։ Այրվող սերն է դա։ Ես քո մեկ այրում սիրո։ Ինձ, աշխարհին։ Լասեք, ասեք հələ տնամ էս ի՞նչ բազար աստը։ Ալեքս, ինչ ա փոխվել քո մեջ, ես զգում եմ մի բան փոխվել է։ Դու գիտես, չէ՞ որ ես ուզում եմ իմ ուսումը Բոստոնում լինի։ Դե ջիջիլ։ Դե ջիջիլի հովանավորներն են։ Նա միշտ նոր ու ճաշակով է։ Նրա տեսքը տալիս է ինձ վստահություն։ Երբ նա ժպտում է, գիտեմ, ինձ մոտ ամեն ինչ կստացվի։ Այո, նրա գեղեցկությունը ուժ է։ Շնորհակալություն Beauty Fabric-ին կնոջս գեղեցկությունն ընդգծելու համար։ Beauty Fabric։ Արտ մոդեռն դիզայնին դատի եմ տալու։ Էս ինչ կահույք եք պատրաստել։ Ես ձեզ սրա համար չեմ ներելու։ Ինչ ա եղել։ Ինչ պիտի լինի։ Կինը սիրահարվել է ձեր պատրաստած խոհանոցի կահույքի վրա եւ ամբողջ օրը խոհանոցից դուրս չի գալիս։ Արտ մոդեռն դիզայն։ Այո, մեր սարքած կահույքին սիրահարվում են։ Կարինա, սուտեմ քեզ։ Ես էլ։ Ինձ։ Չէ, Կարինաս։ Կարինաս Բեքերի ամենահամով անունը երբևէ։ Գիժես մարզպետ, հələ նորմալ բան ասա, բան հասկանանք, էս ինչ ա եղել։ Նայ, երևում ա, տենում ես։ Էսով այս աղջիկը, խի ա քեզ ասում կյանքս։ Չհասկացա, բայց իմ հեռախոսը քո մոտ ի՞նչ գործ ունի։ Իմն էլ քո մոտ ա։ Այ քո էլի խառնել ենք հեռախոսը։ Դու մի ցրի, հարցիս պատասխանի։ Բելլային խաբում ես դու։ Տո քեզ ինչ է, ես ինչ եմ անում։ Դու գիտես ես ինչքան եմ Բելլային սիրում ու հարգում։ Ու չեմ թողի ոչ դու, ոչ ուրիշ մեկը իրանց հավացնի, հասկացար։ Լսի քեզ ինչ եմ ասում, в общем, դու հենց այսօր, լսեցիր, հենց այսօր գնում ես Բելլային ճշմարտությունը պատմում ես, բայց նենց, որ հանկարծ իրան չցավացնես, հասկացար։ Դու ինձ չես կարող ասես ես ինչ անեմ։ Հենց ես պետք է ասեմ ինչ անես։ Արա, օй, էй, նրանցից հազիվ պրծա, հիմա էլ դուք եք ստե UFC սարքել։ Ինչ ա եղել։ Ընկեր Դավիթ, բայց ոնց տեսնում եք, մենք նուրբ էակների ներկայությամբ կռիվ չենք անում։ Նենց որ ստե սաղ տոշնի ա։ Ա, բայց դու ես ասում։ Սաղ տոշնի ա։ Լավ, շարունակեք իրար մորթել, ոնց որ ձեր մոտ սաղ տոշնի ա։ Ես գնաց։ Էս ինչ սիրուն կուկու ես։ Բայց որ վաղը գաս գնանք իրար հետ կուկուիս մոտ է, շատ կուրախանա։ Աշխարհում մեկ կլինի։ Սիրուն ջան, վաղը գնում ենք կուկուիս բան տալու։ Դժվար է լավ տրամադրություն ունենա։ Ալո։ Էն ում սերն ա զանգել։ Էլ սեր չկա։ Սև ա եկել սիրուդ գլխին, երջոջը։ Կուկու, էս լաց ես լինում։ Լաց էլ որ նա հենց կլտում է։ Տառապում է։ Ինչ ա եղել։ Հո քեզ չեն նեղացրել։ Թիկնապահներիս կուղարկեմ սաղին ոտի տակ կառնեն։ Չէ, երջոջը, Արշո կորել է։ Էս ինչ ես ասում, կուկու ջան։ Ո՞նց թե Արշոն ա կորել։ Չգիտեմ։ Արդեն քանի ժամ ա չկա։ Ամբողջ տարածքը ոտի տակ են դրել, չեն գտնում, չգիտենք ուր ա կորել։ Թու, էս ինչ թարս ա։ Երջո, ես քո օգնության կարիքն ունեմ։ Ես հիմա քո կողքը պիտի լինեի։ Բայց ցավոք սրտի նավի վրա եմ։ Նավի վրա։ Ափից էլ այնքան հեռու։ Ինչ նավ։ Երջո, դու գնում ես։ Ինձ լքում ես, Երջո։ Տո չէ, չէ, ուր պիտի փախնեմ։ Չես հիշում, ես ասել էի քեզ, որ գործնական հանդիպում ունեի, եկել եմ այդ հանդիպմանը։ Լա, դե որ դու չես կարա գաս, այդ քո թիկնապահներին ուղարկի, որ օգնեն Արշոյիս գտնեմ։ Ինչքան շատ մարդ ման գա, երեխիս այդքան շուտ կգտնենք։ Ալո, Երջո։ Ալո, Ալո, Երջո։ Ալո, կուկու ջան, չի լսվում։ Օվկիանոսի վրա եմ, երևի ձայնը կտրվում ա։ Ալո, կուկու ջան։ Ալո, ալո։ Ալո, Երջո, չես լսում։ Երջո։ Ալո։ Էս անգամ էլ պրծանք։ Քո արածը տղություն չի, այդքանը հասկանում ես դու։ Ախպերս, ես մի բան եմ լավ հասկանում, էդ էն ա, որ դու քեզ չվերաբերվող գործերին չես կարա խառնվես։ Լուրջ ես հիմա խոսում։ Քո կարծիքով ես պիտի միան քաշվեմ ու տենամ, թե դու ոնց ես Բելլային ցավացնում։ Դրա համար եմ ասում, հեռու մնա, ոչ տես, ոչ էլ լսի, հասկացա՞ր։ Դու սրանից հետո էլ իմ ու Բելլայի հետ գործ չունես։ Դու փաստորեն այսքան վաղ ստոր ես եղել, ես նոր եմ էդի տենում։ Յան տուր ինձ, իսկ քո ճամփով գնա։ Ա, լեզվիդ ես դանի դու ուժե։ Դու ես լեզվի տանի։ Ձեռը ոտով չխոսաս, էդ սա Հանգիստ, հանգիստ, Եք կռվում։ Տղա, ես թող ինքը այդքան ասի, в общем։ Էս ո՞ւր գնաց մարզպետը, ի՞նչ նկատի ուներ։ Կարևոր չի։ Ոնց կարևոր չի, վիճում էիք, վիճել որ նա կռվում էիք։ Բել ջան, ավելի հավես չկա։ Էս քո համար նորմալ է, ես քո հետ խոսում եմ, դու թեման փակում ես, Ալեքս։ Բել, որ ասելու բան լիներ, կասեի, որ ասում եմ չկա, ուրեմն չկա։ Ալեքս, ո՞ւր։ Բացվելու։ Ստելա։ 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 Dad, what is that? Hi. How are you? Դու չես տեսել, էլ 16 տարեկան փոքր աղջիկ սիրուն սենց ջիպը չկար։ Ոնց կարար այդ աղջիկը գնար։ Ստելա։ Ստելա։ Ես չգիտեմ։ Չկա։ Ոչ մի տեղ չկա։ Ես կգժվեմ։ Ինչ եղավ այդ երեխեն, ինչի համար փախավ, կորավ, ինչ արեց։ Ինչ անեմ, գնամ տանը մանգամ։ Չնայած ինչ տուն, մարդ պետքա տուն ունենա, որ գնա տանը մանգա։ Հերիք ա, էլի դու էլ հերիք ա։ Ամեն անգամ առիթը բաց չես թողնում ինձ կծես։ Տուն հա տուն։ Լավ եմ արել, իմ տունն ա։ Ես իրավունք ունեմ, ծախել եմ։ Աչքդ էլ հանել եմ։ Իհարկե լավ ես արել։ Հիմա ես ինչ իմանամ։ Կարող այդ խեղճ փոքր իմ Ստելան ստրես ա տարել այդ տան երևույթից ու դրա համար որոշել ա, որ տնից փախ։ Հերիք ա հիմար հիմար խոսած։ Իհարկե, այն ինչը քո համար հիմարություն է, դու դրա մեջ բացարձակ չես տեղավորվում ու դառնում է հիմարություն։ Ինչ ես անում։ Ինչ եմ անում։ Ես փորձում եմ live մտնել հենց հիմա։ Ինչի համար։ Ոնց ինչի համար։ Կարող է իմ հետևորդներից ինչ-որ մեկը Ստելային տեսել է ու կարողանա ինձ հիմա շատ ճիշտ ինֆորմացիա տա։ Ցնդել ես դու։ Խնդրում եմ մի խանգարի ինձ։ Բարև իմ շատ սիրելի հետևորդներ։ Ինչպես տեսնում եք, ես անչափ հուզված եմ։ Ես իրականում կորցրել եմ ինձ և կորցրել եմ իմ փոքրիկ Ստելային։ Խնդրում եմ, սիրելիներս, եթե դուք տեսնել եք, նա 9 տարեկան է։ Նա շատ գեղեցիկ, չնայած մի քիչ կամակոր, բայց շատ լսող երեխա է։ Գիտեք, ես հիշում եմ, երբ որ նա 1 տարեկան էր, սկսեց իր առաջին քայլերը անել, մենք բոլորս նստած այնպես էինք ուրախանում։ Նա, ասեմ, ահավոր ձմերուկ չի սիրում, բայց ես չգիտեմ, ես խնդրում եմ, եթե դուք նրան տեսնեք։ Հերիք ա հիմար հիմար խոսած։ Ձմերուկ չի սիրում, ինչ կապ ունի ձմերուկը էս ամեն ինչի հետ։ Դու ընդհանրապես խիղճ ունես, նամուս ունես։ Գիտակցությունը տեղն է, երեք երեխաների մայր ես։ Թողել ես երեխաներիդ, ընտանիքդ քանդվում է, բերեցեք երեխաներ, բերեցեք երեխաներ, այ ես, ես, հիմար։ Ու քո նման միլիոնավոր մարդիկ։ Տուն տեղ բարոյականություն թողած, արժեքներ թողած, հեռախոսում եք, Լյուդվիգ, ես ուղղակի բոլոր հնարավոր միջոցները փորձում եմ օգտագործել, որ գտնեմ իմ Ստելային։ Դե ուրեմն զանգիր, զանգիր, ոչ թե live մտիր, զանգիր կուկուին, մորդ զանգիր, ընկերուհուդ զանգիր, Դավիթին զանգիր, մեկին զանգիր։ Եթե նրանք ինչ-որ մի բան իմանային, արդեն հաստատ ինձ զանգած կլինեին։ Զանգեց։ Ոնց գնացим զանգալու, Վերկաց։ Էս ինչ ա կատարվում, էս ինչ եք արել, հո դուք վայրենի չեք։ Մենք չէ, բայց ընկեր Դավիթը գիտես չէ, հա։ Այսինքն ընկեր Դավիթը ստեղ կապ ունի։ Հա, բայց նա չի մեզ վնասելու կամ ցավացնելու համար արել։ Բա։ Դե իր այդ պրիոմներն էր ցույց տալի։ Ափսոս տեղ չէ, թե չէ մի լավ կխնդայ։ Հա։ Հա։ Ոնց կխնդայր։ Ասենց։ Հա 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 հա։ Սեխնդա։ Հա, պապ։ Չէ, դեռ արվեստի դպրոցում ենք։ Ոնց Ստելան կորել է։ Դե Ջիջիրի հովանավորներն են։ Իմպերատոր Law Firm։ Իմպերատոր Բոնապարտ։ Ինչով կարող եմ օգնել։ Վաթերլոյի պարտությունից հետո ուզում են աքսորել ինձ։ Կարող եք պաշտպանել։ Իմպերատոր Law Firm, իրավաբանական ցանկացած խորհրդատվությունից մինչև ձեր շահերի պաշտպանություն։ Շնորհակալություն փայլուն աշխատանքի համար։ Մենք կփոխենք պատմությունը՝ ի օգուտ ձեզ։ Հուսիկ, այսօր քո փիսիկը զբաղված էր, ուտելու բան չի պատրաստել։ Աչքս լուս, բա ինչ ենք ուտելու։ Ոչինչ, Vivaldi Catering կպատվիրենք։ 6 appetizer-ով հավի ու տավարի անուշահամ քյաբաբ, հավի ու խոզի ախորժելի խորոված։ Քանի որ կա նոր ընտանեկան փաթեթ 5 հոգու համար, ընդամենը 150 դոլար։ Փիսիկ, քո Հուսիկը գոհ է։ Ինձանից։ Չէ, Vivaldi Catering-ից։ 707 771 77 71։ Դուք գոհ եք այս մանկապարտեզից։ Այո, շատ գոհ եմ, հատկապես սնունդից։ Այո, իհարկե, շատ։ Բալիկս միշտ ուրախ է գալիս տուն։ Որ գոհ չլինեի կժպտայի։ After school ունի եւ շատ ուրախ ենք, որ դասերը պատրաստած արդեն գալիս են տուն։ Լավագույն գովազդը ծնողի շնորհակալությունն է։ Racing Stars Childcare մանկապարտեզ։ Չկա։ Այնտեղ էլ չկա։ Դե իմ էջ խելքն ասա էլի, ինչի ես քշում գեղեցկության սրահ, քո աղջիկը գեղեցկության սրահում ինչ պիտի անի։ Մտածեցի, որ Ստելան գիտի, որ այդ իմ ամենասիրելի տեղերից մեկն է ու կարող է այդտեղ լինի։ Ինձ թվում է ինքը չի կորել։ Ինձ թվում է ինքը փախել է։ Չէ, չէ, Ստելան տենց բան չէր անի։ Այդ դեպքում ուր է, մանկապարտեզում չի, որտեղ զանգեցինք, այնտեղ չի։ Ինչ ա, ցնդեց։ Չգիտեմ, ինքը հաստատ առանց կուկուի ոչ միտեղ չէր գնա։ Հասկանում ես, որովհետև ինքը կյանքում առանց կուկու ոչ մի քայլ չի արել։ Մեզնից ինչ հասնում էր, արեցինք։ Ժամանակն ա ոստիկանություն դիմենք։ Ճիշտ ես։ Եկեք ես ու Էլան գնանք էս կողմ։ Հա, դու Էլան այդ կողմ գնացեք, դե ես ու Բելան էլ ենք։ Ալեքս, ինչի չես եկել, բոլորով Ստելիկին ենք մարգարիս, կա ոչ որ բան ա եղել։ Գնացինք երեխեք։ Հա, երեխից նորություն ունեք։ Իսկ դու չգտար։ Ամեն տեղ նայել եմ, ոչ մի տեղ չկա երեխես։ Ինչ անեմ։ Լավ, որտեղ կարա լինի, ում հետ կարա լինի, ուր ա գնացել, ինչ ա արել, հո չի ցնդել։ Մի րոպե։ Կարող է Ստելային գողացել են։ Է, դու էլ բերանդ խերով բաց։ Լյութո ջան, մի հատ էլ Լեոյին զանգի։ Լսի, ասում եմ, այդ այլանդակը կարող է Արշոյից գլխի մի օրին խաղացել ա։ Դե լավ, էլի ինչ պիտի խաղացած։ Է, ինչ իմանամ։ Չնայած, չէ։ Է, հա, ինչ եք նայում վրես։ Ամեն ինչը տեղն ա։ Խելքս էլ ա տեղը, ախ, խելք թողիկ։ Էս կոշկի հետ ինչ ես հանել։ Էս նոր առա՞ջ։ Է, կուկու, յա։ Ես հասկացա ինչ պետք է անել։ Պետք է զանգել Գուշակ Արշակին։ Ինքը Գուշակ, Արշակ, խելքդ գլուխդ հավաքի։ Ինչ ես անում, կպավ հեռախոսը։ Ես լիքը ֆոլովերներ ունեմ։ Ինչ եք խոսում։ Հիմա մենք պիտի միասին լինենք։ Իրար հետ պիտի գտնենք մեր երեխուն։ Իսկ դու follower, ինչ կոշիկ ես առել, ինչ ախելքները թռցրել եք։ Սենց դժվար ժամանակ ընտանիքը պիտի միասին լինի։ Իսկ դուք հիմարություններ եք խոսում։ Վեր կաց, գնում ենք։ Ոչ։ Ինչքան գիտեմ, արդեն այդ նոր բնակիչը այդ տանն է ապրում, իսկ ես օտար մարդու հետ նույն տանիքի մեջ մի գիշեր նույնիսկ չեմ անցկացնի։ Իսկ դու արդեն ստեղ ես հասցրել։ Խեղճ փեսա։ Ինչի է սրան ռաստ եկավ։ Բանալիներս։ Ինչ թարս օր ա։ Ես լուրջ եմ ասում, եթե քուրիկին չգտնեք, ես կգժվեմ։ Յա, այդ սաղ օր իրար միս եք ուտում։ Հենց կորեց Էդվարդ, հասկացար, որ իրա սիրում ես։ Հա, շատ եմ սիրում ու լուրջ եմ ասում, արդեն գժվում եմ։ Չէ, դու մի նեղվի, արխային, մենք իրան կգտնենք։ Արի Հուսով եմ։ Արի այն կողմ քայլենք, այն շենքն է։ Դու գիտեիր, չէ՞։ Գիտեիր, դրա համար էլ չէիր ասում, ցրում էիր։ Գիտեմ, որ գիտեիր։ Ես լուրջ զգում էի, բայց կյանքում չէի մտածի, որ սենց ստորություն կարան։ Լուրջ խի չէիր ասել, մարզպետ, խի։ Բել, խնդրում եմ, դու մի վայրկյան մի նեղվի։ Ինքը իրան ստոր լակոտի պես է պահել։ Ու ասեմ քեզ իմանաս, ինքը вообще քեզ արժանի չի։ Չգիտեմ։ Բել, Բել, սպասի, Բել։ Ռաֆի, Հա, այսօր քեզ նման չես։ Ինչ որ բան է պատահել։ Ընկերուս քույրն է կորել։ Ամբողջ օրը երեխուն են ման գալիս, մտքերով իրանց հետ։ Իսկ ինչ որ բան արել եք։ Հորից դիմել է։ Երևի։ Չգիտեմ։ Դու ավելի լավ է այսօր տուն գնա։ Վաղը անպայման կաշխատեմ։ Մերսի։ Հաջողություն։ Դեջիջիրի հովանավորներն են։ Մենք սիրում ենք ճանապարհորդել, սիրում ենք բացահայտել նորը, ստանալ անմոռանալի էմոցիաներ։ Իսկ այդ հարցում մեզ օգնում է One Day Voyage-ը, ում հետ միասին շրջել ենք ողջ Կալիֆոռնիան։ onedayvoyage.com։ Այցելիր ու ծանոթացիր։ One Day Voyage։ Վճարիր հիշողություններիդ համար։ foxmotors.com։ Բրատ, լավ սպորտիվկա չկա ուղարկես աղբորը։ Ասում ես քուրիկիդ ինչ ես ուղարկելու։ Ասիր մի շաբաթից կուղարկես, հար վրաս ուղարկի ապիր։ Ում ասես, ինչ ասես ուղարկել ես ախպեր։ Մի բան էլ ինձ ուղարկի։ Ես առնողն եմ, ուղարկողը նրանք են։ Ship to Arm բեռնափոխադրման ընկերություն։ Դու առ, մենք վրաս կհասցնենք տեղ։ Օդով, ջրով թե ցամաքով։ Ես չգիտեմ ինչ անենք։ Դե դու կողմնորոշի, մինչև ես գնամ տեղավորվեմ։ Լավ, դու որտեղ պիտի տեղավորվես։ Կներեք, ձեր անունը ինչ է։ Սարգիս Սարկավակ։ Սարգիս Սարկավակ։ Այո։ Իսկ ինչու զարմացար։ Դե ջիջիլ։